Ինչ կարիքներ, խնդիրներ ունի Ալավերդու բնակիչը, ուսումնասիրել են ՀԵԲԱ հասարակական կազմակերպության անդամները միասնական սոցիալական ծառայության և համայնքապետարանի աշխատակիցների հետ։ Դիմակայուն Ալավերդի ծրագիրն իրականացվում է ՀԿ «Կենտրոն» հասարակական կազմակերպության դրամաշնորհով, Եվրամիության և գերմանական կառավարության ֆինանսավորմամբ։ Նպատակն է, որ հաջորդ տարվանից, ինչպես գիտենք, 26 թվականից բոլոր համայնքներում պետք է գործեն, պետք է լինեն սոցիալական զարգացման պլաններ, ծրագրեր, և այդ ծրագրերը պետք է իրականացվեն կարիքի հիման վրա, այսինքն պետք է համայնքը նախապես քարտեզագրում անի, նախապես կարիքի գնահատում անի և հասկանա, թե որոնք են այն խնդիրները, որոնք կան համայնքում, ովքեր են այն մարդիկ, ովքեր ունեն սոցիալական խնդիրներ և համայնքի աջակցության կարիք, և թիրախային աջակցություն տրամադրի համայնքի բնակիչներին։ Ծրագրով Ալավերդի համայնքում իրականացվել է սոցիալ-տնտեսական իրավիճակի խորքային գնահատում, մասնագետները շուրջ 50 տնայց են կատարել, հանդիպել համայնքի տարբեր բնակավայրերի բնակիչների հետ, լսել նրանց խնդիրները։ Միաժամանակ անցկացվել են ֆոկուս խմբային քննարկումներ և սոցիալական պաշտպանության թեմայով դասընթաց։ Սա երկարաժամկետ ազդեցություն է ունենալու, այսինքն այնպես չի, որ մի այս ծրագիրը իրականացրեցինք և արդյունքը ակնհայտ կերևա, օրինակ, ծրագրի ավարտին։ Արդյունքը երևալու է հետագայում իրականացման փուլում, 26 թվականին, 27 թվականին, 28 թվականին։ Ինչ կտեսնենք։ Կտեսնենք ավելի բարեկեցիկ ընտանիքներ համայնքում, կտեսնենք ավելի գրագետ սոցիալական աշխատանք, կտեսնենք համագործակցություն պետական, մասնավոր, պետական, մասնավոր և հասարակական կառույցների միջև որևէ խնդրի լուծման շուրջ համախմբում և նույն ուղղությամբ աշխատանք։ Ընտանիքների կենսապայմանների, սոցիալական վիճակի և առաջնահերթ կարիքների գնահատումը թույլ է տվել համայնքի խնդիրների վերաբերյալ ունենալ ամբողջական պատկեր։ Ամենամեծ նշանակությունը դա ավելի հեռանկարային քաղաքականությունն է, այսինքն հասկանալու, թե ինչ կարիքներ ունենք տվյալ համայնքում, չէ՞ որ յուրաքանչյուր համայնք և յուրաքանչյուր շահառու տարբեր է իր խնդիրներով, և անմիջապես այդ քաղաքականությունը, սոցիալական պաշտպանությունը մշակել հենց տվյալ շահառուների կարիքներից ելնելով։ Հավաքագրված տվյալների հիման վրա պատրաստվելու է ամփոփ զեկույց, որը կօգնի հստակեցնել առաջնահերթությունները և մշակել համայնքի զարգացման ծրագրեր արդեն փաստերի և բնակիչների բարձրացրած հարցերի հիման վրա։ Սերինե Սերոբյան, լուրերի համար։